Ուսում եմ, եթե խնդիր ենք լուծել, բայց պետք է ավելի արագ ալգորիթմ գտնել, ոնց ինչ ռազմավարությամբ շարժվելով գտնել ավելի լավ ալգորիթմ, ու ըստ ամենաբարձրն էն է, որ դու արդեն քո լուծումը գիտես, ու դժվար է քո լուծումից հրաժարվել, գնալ մտածել ուրիշ ինչ ավելի արագ լուծում կա դրան, դե լավ ողջ տրվում։ Չդ լավ հասա։ Դաբե մագադակների դաբե մոտություններ են լինում։ Առաջի հետին քո հացի ենթադրում ա, որ դու գիտես ամենադանդաղ մասը քո ծրագրի որնա։ Որ ասում ես քո ալգորիթմը, որ արդեն դու գրել ես, նշանակում ա, դու սահմանափակում ես խնդիրը, ոնց որ հստակ ինչ-որ ֆունկցիայի կամ ֆունկցիայի հատվածի, դա դենք ինչ-որ ֆունկցիայի մեջ մի հատ շատ կարևոր մասը, ցիկլը ենթադրենք, որ բավականին երկար ժամանակ ա տևում, որ այդ բանը կատարի։ Բայց հաճախ լինում ա, որ մենք չենք իմանում մեր խնդիրի ոնց որ մեր ծրագրի մեջ որ հատվածն ա, որ դանդաղ ա։ Հետ առանձին հետաքրքիր խնդիր ա, որ մենք ունենում ենք ինչ որ հատված, որ դանդաղ ա աշխատում, և պետք է գտնել, որտեղ պարզապես ամեն ինչ արագացնելը այդքան իմաստալի չի։ Գտնելը, թե որ մասն ա դանդաղ, ոնց ասի, ինքնին հետաքրքիր խնդիր ա, դրա մասին հիմա չենք խոսում։ Գտնելուց հետո սկսում է արդեն հետաքրքիր մասը, որ պետք է մենք փորձենք արագացնել այդ դանդաղ մասը։ Այստեղ ենթադրվում ա, որ այդ դանդաղ մասը ինչ-որ բաներ ա անում, որոնք որ արդյունավետ չեն։ Այսինքն, դանդաղ կամ արագ աշխատելը գալիս ա հարաբերական կարողություններից իրականում։ Քո համակարգիչը վայրկյանում ինչ-որ քանակի ինստրուկցիաներ կկարողանա կատարել, չէ՞։ Դրանից են գոհ, ինքը պարզապես կարողություն չունի։ Նշանակում է, որ եթե դու ավելի մեծ քանակի ինստրուկցիաներ ունես, որ քո ծրագիրը ավարտի, դու պետք է սպասես համապատասխան ժամանակ։ Այնտեղից է սկսում դժվարությունը։ Բայց մյուս կողմից ամեն ալգորիթմ ունի իր բարդությունը, և բարդությունը մենք չափում ենք քայլերի քանակից։ Այսինքն, մենք որոշում ենք տվյալ խնդիրի համար, քանի խնդիրին բնորոշ քայլերից կամ միավորներից քանի հատ պետք է որ մենք կրկնենք, որ մենք կարողանանք տվյալ խնդիրը լուծել։ Օրինակի համար, եթե մենք ունենք n քանակի արժեք և պետք է դրանք դասավորենք, մենք գնահատում ենք տարբեր դասավորման ալգորիթմները ըստ քանի գործողություն անելու, քանի քայլ ա կատարելու n մուտքային արժեքների համար։ Ենթադրենք, որ մեր ալգորիթմը կկարողանա n արժեքի համար ընդամենը n գործողություն կատարելով խնդիրը լուծել։ Դա համարում ենք ավելի արագ, ավելի լավ, քան եթե n-ի քառակուսին լինել կամ n բազմապատկած ինչ-որ մեծ թվով։ Մոտավորապես մոտեցումը այս ձևի ա։ Երբ որ ինչ-որ ալգորիթմ ենք ունենք, որ մենք չունենք համեմատելու ձև դրա և ուրիշ տարբերակի միջև, այստեղ արդեն շատ ավելի դժվար դրության մեջ ենք։ Սա սովորաբար լինում ա, երբ որ ամենա ցածր մակարդակին ենք հասել մեր խնդիրի լուծման։ Այս մակարդակին մենք չունենք գործիքներ, որ մենք փորձենք այս
բարելավման արագագործման խնդիրը բարելավել և գտնել ավելի լավ արագագործ ոնց որ լուծում։ Դրա համար ունենք երկու տարբեր մոտեցումներ։ Մեկը տեսականա, մյուսը կիրառականա։ Տեսական մոտեցումը, որ մենք հետ ենք վերադառնում խնդիրի մակարդակին և փորձում ենք խնդիրը տեսականորեն մոդելավորել և հասկանալ նվազագույն քայլերը, որ տեսականորեն պետք է կատարենք, որ խնդիրը լուծվի, քանիսա։ Արի, որպես օրինակ, հետ վերադառնանք այն դասավորման խնդիրին։ Եթե մենք ունենք n արժեքներ, մենք, արի, n արժեքները ես նկարեմ որպես սենց ինչ-որ շրջանակներ, և արի համաձայնվենք, որ այս ձևի արժեքները, որ մենք կարողանանք դասավորել, առնվազն մենք պետք է որ ամեն արժեք այցելենք և կարողանանք համեմատել մնացածի հետ։ Դա նշանակում է նվազագույն քայլերի քանակը, որ մենք պետք է կատարենք n մուտքային արժեքի համար n գործողությունը։ Ավելի քիչ չենք կարող անել, որովհետև եթե մենք գարթանք մեր թվերը մինչև ինչ-որ մի կետ, դրանից n կողմ չգարթանք, այսինքն n-ից քիչ գործողություն արեցինք, մենք ձև չունենք դասավորելու մնացածը։ Դա նշանակում է նվազագույն, տեսականորեն նվազագույն գործողությունների թիվը n-ն է այս դեպքում, ավելի քիչ չի կարող երբևէ լինել։ Ասա։ Այս n-ը հիմա տացված մենակ նվազագույն քանակը կարդալու համար, չէ՞։ Եթե ոնց որ ինչ որ պայմաններ էլ ավելացնենք, ամեն պայմանից հետո ինչ որ այդ n-ը կբարձրանա։ Այո, անպայման։ Միջայլոց դասավորման խնդիրների ընտանիքում կա այդպիսի ալգորիթմ, որ կկարողանա պարզապես n արժեքը կարդալով դասավորել, առանց ոչ մի լրացուցիչ գործողություն կատարելով։ Կուզես փորձես գտնել, որ դեպքում դա կարելի է անել։ Հետն բանը չեն, որ սարքերով էին ժամանակին անում IBM-ի դրա ծրագրով միրոպը։ Մենք տեսական ենք խոսում։ Չեմ անում, ինչ սարք պետի լինի հատուկ, որ տեսական գործողությունների թիվը փոխի։ Այն քայլը ուզում ենք սորտավորենք, հա, ինչ պետք Այո։ կլինի դրա համար։ Այո։ Են քայլով ուզում ենք սորտավորենք։ Բայց եթե ամեն մեկը կարդանք, այնը չի լրանում։ Որ նվազագույնն է։ Նշանակում է կատարելուց բացի ոչինչ բան չես կարող անել։ Ամեն արժեքի համար։ Այսինք հավան արժե կելնա։ Այսինքն քո ալգորիթմը կարա լրացուցիչ ինչ-որ մի բան անի բոլոր արժեքների համար։ Էդել ինքնին մի քայլ է դրա անբանական մակարդակի։ Այսինքն ամեն արժեք այցելում ես, կարդում ես, կարող ես կարդալ և համեմատել, էդել է մի քայլի մեջ մտնում, մի քայլի սահմանում նա, բայց ամենավերջում կարող ես ինչ-որ մի գործողություն ևս անես, որ որոշես, եթե կկարողանաս, արդեն իսկ սորտավորել, արդեն իսկ կարող ես դասավորել, թե չէ։ Եվ եթե այո է պատասխանը, անես, առանց ոչ մի լրացուցիչ ուրիշ քայլեր անելու։
Քիչ մնաց ստացվում, բայց դենց են հաշվարկում։ Այստեղ մեկ քայլը այցելելն է։ Ուշադիր եղի, որ այդ այցելելու մեջ կաթալ, համեմատել կամ անգամ ուրիշ գործողություն կարա լինի։ Բայց դա մեկ է, այդ նույն արժեքը մեկ անգամ այցելելու գործողությունն է։ Այդ գործողությունների թիվը մեծանում է այն դեպքում, որ մենք կրկնակի ենք այցելում արժեքները։ Օրինակի համար, դե մեկ անգամ բոլորով անցանք և որոշում ենք, որ ես երկրորդ անգամ պետք է բոլորով անցնեմ, որ ենթադրենք ինչ-որ մի հատ արժեք պետք է գտնեմ։ Տեսնում ես, այդ դեպքում արդեն 2N-ն դարձավ։ Բայց թե մեկ այցելելու մեջ ինչ գործողություն եմ անում, դա չի սահմանափակվում։ Եվ այդ գործողությունը կարող է բավականին բարդ լինի։ Նորմալ է դա։ Մեկ գործողության բարդությունը ինչքան մեծ է, ինչքան երկար է տևելու կամ ինչքան կարճ է տևելու, դրանք անփոփոխ գործագից ենք դրանց ասում։ Անփոփոխ գործագից։ Ինչու անփոփոխ? Որովհետև ալգորիթմից է, ալգորիթմն է որոշում դրա բարդությունը, n-ների քանակը չի որոշում։ Փոփոխականը տվյալների թիվն է, ալգորիթմը չի, ալգորիթմը չի փոխվում։ Հետևաբար մենք տարբերում ենք ալգորիթմի մի միավորը, մի միավորը անգախ թե տվյալների թիվը ինչքան է։ Տեսնում ես նրբությունը։ Հետևաբար անփոփոխ է մեկ գործողության բարդությունը։ Իսկ ինչի գործագից, որտեղ պետք է բազմապատկենք n-ի քանակով, այսինքն տվյալների թվով։ Հետևաբար անփոփոխ արժեքները մենք մի կողմ ենք դնում։ Բայց գիրառական մակարդակի այդ անփոփոխ գործագիցը կարող այնքան մեծ լինի, որ երկու ալգորիթմ կարող են բազմաթիվ անգամներ տարբերվել իրենց արագագործության տեսակետից։ Պատճառը է դա։ Պատճառը, չնայած երկուսն էլ կարող են նույն քանակի գործողություններ կատարել n-ից ելնելով, բայց մեկը ավելի արագ է աշխատում, որովհետև իրա այդ անփոփոխ գործագիցը ավելի փոքր է։ Հետևաբար նույն գործողությունների քանակը երկուսի դեպքում դուրս է գալի, չէ՞, և մնում է իրանց միջև տարբերությունը այդ անփոփոխ արժեքը։ Հետևաբար անփոփոխ արժեքը մեծ դեր կարող խաղա, հատկապես եթե մի բազմաթիվ անգամներ ա, մեկի մեջ օրինակի համար 2-ը, մյուսի մեջ 80-ը կամ 100-ը կամ 50-ը, տեսնում ես ինչ ա կատարվում, դա նշանակում է այդքան անգամ ավելի դանդաղ լինելու մեկը մյուսից։ Հիմա հետ վերադառնալով իմ հարցին, այստեղ քանի որ տեսական նվազագույն քայլերի մասին ենք մենք խոսում, այդ դեպքը, որ մենք փորձում ենք գտնել, պետք է որ լինի շատ յուրահատուկ դեպք, ընդհանուր դեպք չի կարող լինել։ Հետևաբար մենք ընդհանուր ալգորիթմի մասին չենք խոսում, մենք խոսում ենք հատուկ ալգորիթմի մասին, հատուկ արժեքների համար։ Եվ այդ ձևի դեպք կա, որ հետևյալն է։ Եթե մենք դասավորում ենք արժեքներ, որոնք որ հերթական են, եվ մենք գիտենք առաջի արժեքը և գիտենք քանակը արժեքների կամ վերջի արժեքը, չէ՞, իրանց միջև տարբերությունը քանակն արժեքների n-ն է իրականում։ Հենց որ եթե ես քեզ տամ խաղը հերթականությամբ 1-ից 1 միլիոն թվեր, որոնք որ հերթական են, իրականում քեզ ընդամենը պետք է որ դու համոզվես, որ բաց թողում չկա արանքը։ Եվ այդ դեպքում, որ համոզվեցի, որ 1-ից 1 միլիոն թվերն են հերթական, դու կարող ես չագերդավոր դասավորես պարզապես ադադրելով որպես պատասխան 1-ից 1 միլիոն բոլոր թվերը։ Եթե դու կարող ես նաև դասավորել հակառակողությամբ, այսինքն մեծից փոքր, պարզապես հայթայթելով միլիոնից մեկ բոլոր արժեքները փոքրացնելով մեկով։
Bet sa ha duk depka. Եվ ես դեպքում մենք ընդամենը այն գործողություն անելով դասավորեցինք այն արժեք։ Բայց ես չենք կարող այս ալգորիթմը ընդհանրացնենք, չէ՞։ Ձեզ չկա ընդհանրացնելու։ Հետևաբար անցնում ենք ընդհանուր դասավորման ալգորիթմների աշխարհ, որ լուծենք կամայական տվյալների համար դասավորման խնդիրը։ Բոլոր դեպքերում ասա Ես հասկացա, ասա, դա ավելի շատ գնացել է բան են Radix սորտավոր կոչվում, այն արագությամբ, որ սորտավորում է, դրա արագությամբ է գնացել։ ալգորիթմները կան միջայլոց, որոնք որ հատուկ դեպքերի համար շատ ավելի արագ են աշխատում, քան ընդհանուր դեպքերի համար, եւ դրա համար միայն այն դեպքերում ենք օգտագործում։ Ալգորիթմներ էլ կան, որ շատ ավելի շատ հիշողություն են պահանջում, քան ուրիշ ալգորիթմներ։ Դրա դիմաց էլ ուրիշ ինչ-որ արագություն են մեզ տալիս։ Բոլոր դեպքերում, ոնց ասում էի, սա չէ կարող ընդհանուր ալգորիթմ լինել։ Վերադառնալով քո հարցին, խնդիրի դժվարությունը, որ քո դեպքում տեսականորեն փորձես հասկանաս, գնահատես, ինչքան դու մոտավորապես հեռու ես տեսականորեն օպտիմալ լուծման։ Այդ իդեալական դեպքը, որ դու կարող ես օպտիմալ ձևով լուծել խնդիրը, կարող ես իրականում հաճախ գնահատել, պարզապես խնդիրը ավելի լավ հասկանալով։ Սա տեսական մոտեցումն է, եւ դա քեզ թույլ կտա, որ դու մոտավորապես հասկանաս ինչն ես դու թերի անում կամ սխալանում, կամ համեմատելով լավագույն դեպքը քո գտած լուծման հետ, դու կարող ես մոտավորապես հասկանալ ո՞ գործոններն են, որոնք որ գործողությունների թիվը շատացնում են։ Դե ենթադրում եմ, որ դու մեկ քայլ չես անում, այլ բազմաթիվ ինչ-որ քայլեր ես անում, եւ այդ քայլերի թիվն են, որ շատ մեծ են։ Ասա, Արժե հստակ իմ մտածած օրինակի վրա նայել, թե չէ, որտեղ որ հիմա ասում ենք տեսական, կարաս պատկերացնես, հենց իմ մոտ էս պահին այդ խնդիրն է, որ ես տեսական պատկերացնեմ, որ լավագույն լուծումը n քառակուսի լուծումն է, բայց փաստացի դա դանդաղ է, ու որ լուծումը անցնի պետք է ավելի արագ լինի, չեմ պատկերացնում տեսական այդ որ լուծումն է, որ n քառակուսից արագ է։ Okay. Այի մյուս տարբերակը, մյուս մոտեցումը ասեմ, հետո կարող ենք փորձել հասկանալ քո խնդիրի նրբությունները որոնք են։ Մյուս մոտեցումը, որ ընդունում ես տվյալ ալգորիթմը որպես լավագույն ալգորիթմ, ասում ես, ես ալգորիթմը չեմ կարող լավացնել։ Հետևաբար միակ ձևը, որ փորձես արագագործություն ստանալ, ինչ որ ձև արագացնես քո ձրագիրը, փաստացի, որ դու վերլուծես այդ ձրագիրի աշխատանքը տվյալ համակարգիչի դեպքում։ Եվ այ հստակացնեմ ինչ նկատի ունեմ։ Ոնց մի քիչ առաջ ասում էի, որ անփոփոխ գործակիցներ կան կամայական ալգորիթմի մեջ, նույն սկզբունքով կամայական համակարգիչ ինքը բոլոր դրամբանական ձրագրավորման, ձրագրային ավելի շուտ, և մաթեմատիկական թվաբանական գործողությունները նույն չափ արագ չեն կարող կատարել։ Բացի դրանից, ամեն համակարգիչ իսկական սարքը ունի տարբեր կարողություններ։ Օրինակի համար, մի համակարգիչը գուցե կկարողանա թվերի հետ ավելի արագ աշխատել, քան օրինակի համար տեքստի հետ, ինչ որ տարբեր նրբություններից ելնելով։
Կամ կարողա տվյալ դեպքում այդ լեզուն, որ օգտագործում ես, ամեն արժեքի համար լրացուցիչ հիշողությունը վերցնում, և դա իրա հերթին դանդաղացնում աշխատանքը, որտև քո համակարգիչը անվերջ հիշողություն չունի և դու գերազանցում ես քո համակարգիչի հիշողության կարողությունները։ Եվ այստեղ խնդիրը, իհարկե, որտև դու չես կարող փոխել քո մուտքային արժեքները, գուցե փոխես լեզուն, որ դու ես ընտրում։ Նույն սկզբունքով պրոցեսորը ունի իր նրբությունները և իր կարողությունները։ Եթե դու այդ ամբողջը հաշվի առնես, դու կկարողանաս կամայական ալգորիթմ առանց ալգորիթմ փոխելու ավելի լավ գիր արես տվյալ ֆիզիկական սարքի համար, ընդհանուր համակարգիչի համար, նենց որ կկարողանաս նույն ալգորիթմը, նույն քայլերի քանակով շատ ավելի արագ կատարես, որովհետև իրականում, եթե ալգորիթմի մակարդակից համեմատենք ինստրուկցիաները, որ կատարվում են պրոցեսորի վրա, ամեն արժեքի համար ընդհանուր գործողությունները, որ կատարվում են, փաստորեն դու փոքրացնում ես։ Տեսնում ես նրբությունը այստեղ։ Թե քո տվյալների ներկայացումը փոխելով, թե ձրագրավորման լեզուն գուցե փոխելով, թե քո կամպիլատորի օպտիմիզացիայի մոտեցումը փոխելով, որ ուրիշ ձևի տրանսֆորմեր կատարի, թե գեներացված ինստրուկցիաները փոխելով, բայց նաև իմանալով քո պրոցեսորը ինչ սահմանափակումներ ունի, դու կարող ես քո տվյալները ուրիշ ձևով կամ ներկայացնես, կամ իրանց դիմես, կամ ուրիշ հերթականությամբ անես, և արդյունքում շատ մեծ ժամանակ խնայես, բաստասի, ամեն քայլի համար, և արդյունքում քո ծրագիրը ավելի արագ կաշխատի, քան նույն ալգորիթմը գիրավող ուրիշ ծրագիր, այդ թվում ասենք քո նախորդ տարբերակը։ Տեսնու՞ ես, էդ է լավ մոտեցում։ Եվ դա օգտագործում են մարդիկ, որ լավագույն ալգորիթմները ամենաարագ ձևով գիրառեն։ Որտև եթե չունենք ավելի արագ ալգորիթմ, օրինակի համար մատրիցաների բազմավարտման ալգորիթմ, լավագույն ալգորիթմը ունի հստակ բարդություն, որ գարձում եմ 2.3-ա աստիճանը n-ի, n 2.3 աստիճանի, գարձում եմ լավագույնը մոտավորապես նման մի բան է, 2.3 գոտորակա կողքը, բազագույն մոտեցումը n-ի խորանարդն այմի ջայլոց, սենց որ n-ի խորանարդից, n-ի և ավի գրեմ, n-ի խորանարդից, որ n 2.3 գործողություն լինի, իրականում սա շատ-շատ ավելի լավն է։ Բայց եթե սրանից ավելի լավ ալգորիթմ չունենք, այսինքն գործողությունների թիվը կամայական n-ի համար s թվից փոքր չի լինելու, ապա այստեղ մենք փորձելու ենք իրականում n անհայտ գործագիծը փոքրացնել, որը գալիս է արդեն ծրագրի կիրառական նրբություններից։ Ոնց ենք այդ ալգորիթմը կիրառում, ինչ ծրագրավորման լեզվով, համակարգիչը ինչ ինստրուկցիաներ է գեներացնում, և տվյալ համակարգիչի վրա այդ ամեն ինչը ոնց է աշխատում։ Բասա։ Այս են մոտեցումները, մեկը տեսական, մեկը կիրառական։ Երկուսն էլ ունեն իրանց առավելությունները, բայց միշտ չի, որ կարող ենք երկուսը միավորենք։ Օրինակի համար, ոնց ասեցի, դեպքեր կան, որ տեսական օրը մենք գիտենք, որ արդեն հասել ենք այդ ալգորիթմի լավագույն տարբերակին, չունենք ավելի լավ տարբերակ, կամ գուցե երբևէ չի կարող լինել լավագույն ավելի լավ տարբերակ դասական համակարգիչների վրա։
Og det kvant ein haga kitne va gut. Da us us bat mit zuna atel. Hima. Guzes kochnti va asa, potsenk miasin mtatsel. Bye vegan. Ես չի լսում։ Բայև վիգեն։ Բարև ձեզ։ Բայև, բայև։ Չէ։ Օպտիմիզացիայից ենք խոսում։ Հիանալի։ Ասա Աթուր ջան։ Ընդհանրապես կարամ ասեմ, բայց ոնց որ չեմ ուզում նենց լինել, որ դնենք խնդիրը լուծենք, այլ նենց որ խնդրի վրա սովորենք, թե ոնց մտածել խնդրի մասին, էլի, ասես որ հա։ Եղավ։ Համաձայնվեցինք։ Okay. Ընթիրը ասում է ունենք ինչ որ տող տեքստ էլի երկպաստ տառեր ու ունենք հնարավորություն այդ տեքստին ձախից մեր ուզած տառերը կպցնենք հիմա ասում է ամենա կարճ տեքստը որն է որ կարանք ստանանք որը պոլինդրոմ լինի այսինքն ձախից աջ նույն ձև կարդացվի Լավ, այսինքն Հիմա դու ունես CZO, C1, C2, C3 մինչև CN։ Սա քո մուտքն է։ Եվ դու հնարավորություն ունես այստեղ դնես ինչ որ X0, X1, X2 մինչև XM, ասենք։ Լավ։ Եվ ինչ ա ուզում։ Ուզում ա պոլինդրոմ լինի արդյունքը։ Այո, ամենակարճ պոլինդրոմը։ Ոնց որ ամենաքիչը ինչքան ավելացնես, պոլինդրոմ լինի, էլ։ Polynomial main object-ը չի, այն text-ը չի, որ երկու կողմից նույնն է գաթացվում։ Այո։ Լավ։ Ինչ են նշանակում ամենակարճը։ Ուզում ես մի օրինակի վրա Հա, անենք, օրինակի, որ այո, ասենք եթե օրինակա, ունենք օրինակը, ասա։ A, B, C. Մեկ վարգան։ Ունենք A, B, C։ Որ հիմա ստե ամենակարճ տարբերակը կլինի, որ ձախից B-C ավելացնենք։ Սրան ան իրար հետ արդեն պոլինդրոմ է դառնալու, էլի։ Հա, ամենակարճը, որ մենք ան օգտագործենք։ Լավ, իսկ ինչ կլինի, եթե մենք այստեղ ունենայինք A, B, C։ Ամենակարճը B-C ավելացնելն է, չէ՞։ Այո։ Լավ, նշանակում ա, որ Հիմա ես ուզում ես ասեմ, ինչ եմ Այո, դու մտածել։ ասա։ Ոնց ես մտածել։ Խնդիրը նրան եմ բերել, որ ասում ես կանաչ տրվածը պետք է ուղղակի դրա մեջ գտնել ոնց որ աջ կողմից սկսվող ամենաերկար պոլինդրոմը։ Իսկ սկզբում նայել AABC-ն պոլինդրոմա թե չէ։ Եթե պոլինդրոմա վсё, խնդիրը վերջացած է։ Եթե չէ, այդ վերջից են հանում ենք, մնում է AB-ն, AB-ն ենք նայում։ Եթե պոլինդրոմա, ոնց որ ձախ կողմից ուղղակի C պետք է ավելացնենք։ Ու տենց շարունակ, հիմա հետո հաջորդ քայլը տեսանք AA-ն պոլինդրոմա, վсё ուրեմն կողմից BC պետք է ավելացնենք։ Ես չհասկացա դու ինչի համար ես զրոյից սկսում։ Եթե դու հասկացա դու ինչ ես անում։ Դու քո ձևը գնահատելու փոլինդրոմա թե չէ, որ դու գնաս մինչև վերջ եւ ես ամբողջի համար գնահատես փոլինդրոմա թե չէ։ Հետո եթե չէ, ա մի հատ պակասի համար գնահատես փոլինդրոմա թե չէ, հա՞, տենց ես անում։ Հա, այնքան միջև հենց պոլինդրոմ եղավ, ուրեմն աջի մնացածը պետք է ձախից ավելացնենք։ Ուրեմն բացահայտաբար լավման ճանապարհը։ Ճանապարհը, որ երբ որ դու բացահայտում ես, որ այսքանը փոլինդրոմ չի, դու մի քայլ հետ գնաս, բայց դու չջնջես ես նախորդ քայլերը, որ դու արել ես, ու զրոյից չսկսես։ Տեսնում ես ինչ եմ ասում։ Դու Պատկերացնում եմ, բայց չգիտեմ ոնց ինֆորմացիան օգտագործեմ այդ։ ո՞նց ես դու որոշում, երբ որ դու վերջի տարին ես հասնում, որ փոլինդրոմա թե չէ։ Դու պասոյի մինչև վերջի տարին ես գաղթում, հասա վերջի տարին, էսեղ ցեն գաղթացիր։ Ո՞նց ես որոշում, որ ես նախորդը փոլինդրոմ չի։ Ա
Ուստի գրում եմ, եթե ինքը հավասար չէ իրա ինվերսին, ուրեմն պոլինդրոմը Այսինքն դու պոլինդրոմ չէ։ մի հատել շու ես տալի։ Ահա։ Իզու, ինչ ես շու տալի։ Կարիք չկա։ Սրա համապատասխան տարը ո՞ր մեկնա, որ եթե շու դաս ընդեղա գտնվելու։ Առաջին։ Հրաշալի։ Ընդամենը քեզ պետք է այս Հա, երկուսը համեմատես։ այսինքն եթե դրանք չեն համապատասխանում, Բայց դու էլ ունես կարիք արդեն չկա տեքստը, գտնել։ դու ո՞ ես շու դաս, ստանալու ես ես, հետո դու ցեն այի հետ ես համեմատում, էնա ան ունես, ցեն էլ ունես, կարիք չկա ես կազմեն, հասկանում ես ինչ է, դու ինդեքսն ես ընդամենը փոխում, այսինքն ես n հանած 1-րդ ինդեքսն է, 0-րդ ինդեքսն է, քեզ ընդամենը պետք է որ համեմատես վերջինը առաջինի հետ, նախա վերջինը երկրորդի հետ, նախա վերջինը երրորդի հետ, դե տեսնում ես սիմետրիկ են իրանք։ Հա, ես բան էի արել, տեքստը կտրել էի մեջտեղից, ու ոնց որ հարցը սարքել այդ առաջին կեսը հավասարա երկրորդ կեսի հակառակին, բայց էլի տենց դանդաղա, հիմա որ ասեցիր, հասկանալի է, որ եթե անոթեն չեն բռնում, էլ կարիք չկա գնաս մեջներին էլ ստուգես, իսկ իմ դեպքում, Ապրիս, որ հենց մի անգամից վրցնում ես, իզուր, դու հա։ ամենապարզ մոտեցումն ես արել, որը քայլերն անում, բայց դու այդ քայլերը հիմա պետք է սկսես միավորել, դու ճիշտ ուղղությամբ ես գնում, բայց քո լավագույն ալգորիթմը, որ դու փաստացի ոնց ասեցի, չգրկնես են քայլերը, որ դու կատարել ես, այդ թվում ես վերջի քայլը, որտեղ որ դու համեմատում ես, որ որոշես պոլինդրոմ է թե չէ, բացահայտ է, որ դու երբ որ տարերը շու ես տալի, իրականում կարիք չկա շու տալու, որովհետև դու կարող ես պարզապես հղումով իրա տեղով ստանաս նույն պատասխանը, չէ՞։ Կարիք չկա, որ դու կառուցես ուրիշ մի հատ տեքստ, դու կարող ես օգտագործես եղածը, պարզապես տեղերով բանանես, տարբերես իրարից։ Բացի դրանից, երբ որ դու համեմատում ես օրինակ ցեն այի հետ, տեսնում ես չի համընկնում։ Ինչ ես անում, մի հատ հետ ես գնում, ես անգամ բեն ես համեմատում այի հետ, չի համընկնում, մի հատ էլ ես հետ գնում, ան ես համեմատում այի հետ, տեսնում ես որ է, այսինքն ես երկուսը համեմատվում են։ Ինչ ես անում, գնում ես մի հատ հետ և ներսիններն ես փորձում համեմատել, տեսնում ես ոնց, այսինքն իրականում ալգորիթմը սենց է, նայ, դու ունես C0, C1, C2, C3, C4, դու S երկուսն ես համեմատում, տեսնում ես, որ չեն համընկնում, դու S երկուսն ես համեմատում, տեսնում ես համընկնում են, հիմա մեջտեղինը պետք գնաս համեմատես, այս դեպքում, քանի որ մի հատ մեջտեղինը վերջացավ, հետևաբար այս պոլինդրոմ բազադիր պետք է լինի, սահմանափակում է հետա պոլինդրոմի, չէ, որ իրանք երկու կողմից նույնն են կարդացվում, նենց որ եթե C1-ը և C3-ը նույնն են, բադադիր պետք է որ այս պոլինդրոմ լինի, որովհետև C2-ը միշտ նույնն է, ինքը մեջտեղինն է։ Օքեյ, ենթադրենք այս մի տարբերակն է, արի ուրիշ մի տարբերակ անենք, այս երկուսը համեմատում ենք, տեսնում ենք նույնն է, հիմա ինչը պետք է համեմատենք, հիմա այս երկուսը պետք է համեմատենք, տեսա՞ր, եթե այս երկուսը համեմատենք և այս երկուսը նույնը չեն, ուրեմն ինչ պետք է անենք, պետք է որ հետ գնանք և ես մեկը դուրս թողենք և նույն ալգորիթմը սկսենք այս երկուսի նկատմամբ, այս երկուսը պետք է համեմատենք, տեսնում ես, եթե այս երկուսը նույնը չեն, ուրեմն այս երկուսը պետք է համեմատենք, եթե n, այս մեկն ենք համեմատում և տեսնում ենք որ n, ուրեմն այս էլ ապոլինդրով, հակառակ դեպքում, եթե S մեկը համեմատվում է, S երկուսը պետք է համեմատենք, և միայն եթե այդ երկուսն էլ համընկնեն, պոլինդրոմ է, իսկ եթե չէ, ուրեմն նորից հետ ենք գնում, և S մեկն էլ ենք դուրս թողում, S երկուսն ենք համեմատում, տեսնում ես, Գիտես ինչն է դարքիր, որ բան չէի արել,
Ես մտածում էի, օքեյ, C0-ից C4-ը, որ ուզում էինք հասկանանք պոլինդրոմա թե չէ, դրա ընթացքում լիքը համեմատություններ ենք անում, մտածում էի կարող է, որ այդ չստացվի, գնում ենք C0-ից C3-ն ենք ուզում հասկանանք պոլինդրոմա թե չէ, այդ ժամանակ այնտեղ հաշված բաները, համեմատած բաները կարող է պետք կան, բայց ոնց որ քո գծածից հասկացա, որ ոչ մի բան նույնը չի էլ իրականում, C0-ից C4-ը հասկանալու համար լրիվ այլ բաներ ենք համատում իրար, Այո։ C0-ից C4-ին, C1-ը C3-ին, իսկ երբ որ C4-ից C3-ն ենք, C0-ից C3-ն ենք անում, այլ նույնը ոչ մի չկա համատելու, Այո։ ես դրա վրա եկա հասկացա, որ կարող է այդ հաշվի չեմ առնում, այս նոր հասկացա, որ դե բան չկա հաշվի առնելու. Այո, այս դեպքում ցավոք սրտի չես կարող այն փաստը, որ C0-ն C4-ի հետ համեմատեցի, չես կարող այդ փաստը օգտագործես, որ C0-ն ուրիշ մեկի հետ համեմատես։ Չէ, բացասական չես կարող։ Տեսնում ես։ Իմիջիայլոց ուրիշ մոտեցումներ էլ կարող են լինել, որ իրականում գուցե ավելի արագ լինի։ Այդ ենավո դու կարող ես, այդ պետք է մտածես դրա մասին, եթե դեսենս որ մեկն է իրականում ավելի արագ։ Եթե ենթադրենք, եթե դու այս երկուսը համեմատեցի եւ տեսա հավասար են, դու ես մնացածը պետք է համեմատես, չէ՞, ներսինները։ Բայց իրականում ինչքան երկար է այս բանը, հավանականությունը, որ ներսինները համեմատվեն, ավելի եւ ավելի փոքր է լինում։ Տեսնում ես։ Այսինքն, ինչքան երկար լինի քո մուտքային արժեքը, այնքան ավելի քիչ հավանական է, որ առաջին եւ վերջինը անգամ եթե համեմատվեն, մնացածը պոլինդրոմա դուրս գալու։ Զուտ հավանականության բան է, չէ՞։ Որտեվ ինչքան երկար լինի այդ տարերի շարքը, այդքան ավելի շատ բան պետք է որ համընկնի, որ պոլինդրոմ լինի։ Հետևաբար ուրիշ մոտեցում գուցե լինի հակառակը, որ դու փորձես վերջից սկսես եւ գտնես այս կողմից ամենաերկար պոլինդրոմը։ Գուցե դա ավելի խելացի լինի։ Բայց այդ դու պետք է նայես, որ դեպքում է ավելի խելացի, որ դու այս կողմից սկսելով ամենաերկար պոլինդրոմը գտնես։ Չնայած, սխալ եմ ասում, որովհետև եթե ենթադրենք այս մեկը պոլինդրոմ չի, այս մեկը մեկա պոլինդրոմ կարա լինի։ Չէ՞։ Եսու ես ոնց սենց ենք մտածում։ Սենց ենք մտածում, փորձում ես սահմանափակումները գտնել քո խնդիրի։ Եվ այդ սահմանափակումները քեզ օգնում են, որ դու քո լուծումների, ոնց որ բանը, հնարավորությունների աշխարհը սահմանափակես։ Այդ հնարավորությունների աշխարհում է, որ պետք է փորձես գտնել լավագույն լուծումը։ Այդ աշխարհից դուրս խնդիրը չեն լուծելու այդ դաբերակները։ Իսկ ես թերի ա լինելու։ Հետևաբար, եթե այս դեպքում մենք գիտենք, որ պարզապես ամենաերկար պոլինդրոմը գտնելով կարճից սկսած, չի բացառելու, որ մենք ավելի երկար պոլինդրոմ գտնենք, դա նշանակում է, դու բադադիր ստիպված ես ամենավերջից սկսելու։ Դու բադադիր պետք է առաջինը վերջինի հետ համեմատես։ Տեսնում ես ոնց։ Եվ սենց հետ պետք է գնաս։ Ուրիշ դաբերակ չեմ տեսնում։ Ուրիշ դաբերակ չեմ տեսնում։ Բոլոր դեպքերում գաղտնիքը, որ դու քայլերի քանակը պետք է փորձես քչացնել։ Որտեղ որ գավիք չկա լրացուցիչ գործանել, պետք է փորձես չանել։ Օրինակ, արդագրել, որ հետագանցությունը շուտ աս, բացարձակապես գավիք չունես դա տենց բան անելու, որ այս խնդիրը լուծվի, հետևաբար չպետք անես։ Տեսնում ես, որտեղ որ կարող ես չգրկնել գործողությունները, պետք չգրկնես, պետք խնայես այդ քայլերը։ Տեսա ոնց։ Պասա։ Հա, բայց դա մի հարց է մոտս առաջանում, որ ես էլ էի մտածում, որ դանդաղանում նրա պատճառը, որ նույն բանը երկու անգամ ես հաշվում կամ ավել, որ արդեն ունեի այդ ինֆորմացիան, բայց ըստեղ այն հարցն է առաջանում, օքեյ, եթե տենց մտածեինք, ապա binary search-ը օրինակ, տենց չի աշխատում էլ, եթե դու
պրոստը հերթով գնում ես brain search ես անում, դու նույն բանը երկու անգամ չես հաշվում, պրոստը մի անգամից ավելի լավ ինֆորմացիա կարա իր ստանայիր, թե մեջտեղին են նայելով, մեջտեղին ավելի մեծ է թե փոքր է, ոնց որ ուզում ասեմ, մենակ նույն բանը հաշվելը չի, որ դա անդահացնում ոնց որ, այլ նաև ոչ այդքան օգտակար բան հաշվելը, Դու ասես մի բան։ սխալ չես ասում, մոտեցումը ճիշտ է, բայց դա արդեն խնդրից է կախված. Դեպքեր կա, որ նույն բանը վերահաշվարկելն է իրականում, որ անիմաստ էր ժամանակագործում, եթե այդ մի անգամ հաշվարկածը դու խելացի ձևնենց դասավորես, օրինակ խնդրի լուծումը, կամ եթե արդագվես այդ հաշվարկի պատասխանը և պարզապես մի անգամ գաթալով հաշվարկելուց հետո դու փաստացի կխուսափես վերահաշվարկման քայլը, ի դեպքում ագին բան կարող ես խնայել, հատկապես եթե բազմաթիվ անգամները դու պետք է վերահաշվարկեիր, մի անգամ հաշվարկում ես, մի տեղ ես գցում, cache-ը դա կոչվում սովորաբար, կամ buffer-ը կոչվում, ինչ որ մի տեղ թաքցնում ես կողմնակի, որ դու նորից չկատարես այդ գործը, բայց ուրիշ դեպքեր կան, որ բազմապես դանդաղացումը գալիս է դրանից, որ դու վերաայցելում ես նույն արժեքները, նորից այստեղ պետք է ավելի մենք խորանանք պրոցեսորի մագաղադակի և համակարգչի մագաղադակի, որ հասկանանք հիշողությունը ոնց է աշխատում, որ կարողանանք գնահատենք այս տարբերությունները, երբ որ քո տվյալների թիվը փոքր է, այս ամբողջը պրոցեսորի մեջ է տեղավորվում, բայց եթե քո տվյալների թիվը շատ մեծ լինի, պրոցեսորի մեջ չի տեղավորվելու, հիշողության մեջ է լինելու մշտական, և դա նշանակում է, որ փոքր քանակի տվյալների դեպքում քեզ կարող ես թույլ տալ մի արժեքը բազմաթիվ անգամ կարդալ, օրինակ այս դեպքում դու C0-ն C4-ի հետ ես համեմատելու, հետո C0-ն C3-ի հետ ես համեմատելու, եթե սրանք համապատասխան չեն իրար, չէ՞, նույն արժեքը չեն, հետո C0-ն C2-ին ես համեմատելու, տեսնում ես, C0-ն էստեղ պոտենցիալ դու այնքան անգամ ես կարդալու, ինչքան արժեքների քանակը, բայց դա խնդիր չի լինելու, որովհետև իրականում C0-ն, քանի որ դու ամեն անգամ հերթական կարդում ես, ինքը ամենայն հավանականությամբ պրոցեսորի մեջ ալնելու շատ արագ այդ հիշողությունը, տեսնում ես, բայց եթե քո ալգորիթմը այնպիսին է, որ դու C0-ն կարդացիր, հետո գնում ես, չես կարդում այլևս C0-ն, գնում ես կարդում ես մնացած արժեքները այս ուղղությամբ, հետո ինչ-որ ժամանակ անց հետ ես գալիս C0-ն նորից կարդալու, եթե այս տվյալների թիվը շատ մեծ լինեն, C0-ն այլևս չի լինելու պրոցեսորի հիշողության մեջ, լինելու է հիմնական հիշողության մեջ, որ շատ ավելի դանդաղ է, ինչքան ավելի անգամ դանդաղ է, մոտ 100 անգամ ավելի դանդաղ է, մենց որ այդ C0-ն ամեն անգամ, որ դու կարդում ես, մի դեպքում շատ արագ է լինում, մյուս դեպքում 100 անգամ դանդաղ է լինում, հենց որ սրանք համարժեք չեն, և սա մտնում է այդ ամփոփող գործակիցի մեջ, ասա, Դրա պատճառով երեք բան էր, աչքերս չռվել էր, ծրագիր էի գրել, որը շատ դանդաղ է աշխատում, որ դատան ամեն անգամ կարդում էր, նոր էր համատում, կարդում էր, նոր էր համատում, ասես թիմ լիդըս եկավ, ասեց չկա բանը GPU RAM-ի մեջ այդքան տեղ, որ մի անգամ GPU-ի մեջ սաղպես, ասի կա յանի մեծ GPU-ա, 40 GB-անոց GPU-ա, ասաց է մի անգամ սաղ կարդա, ասաց մի անգամ սաղ կարդացի ու նոր դրա վրա ալգորիթմ մոտ 100 անգամ արագացավ, ասաց ի՞նչ Ցկը 100 անգամ արագ գնա։ Շատ էին եղել։ հապես, ես հրաշալի օրինակ է, շատ լավ որ գիսվեցի ես փորձով, հրաշալի օրինակ է, որ ալգորիթմը նույն ալգորիթմն է, տարբերությունը սարքն է, և սարքը իրա նրբություններ ունի, ոնց ասեցի, ինքը ալգորիթմի վրա չի ազդում, բայց միանշանա փոխում է ալգորիթմի ամեն քայլի այդ ամփոփող գործակիցը, և այդ գործակիցը եթե շատ մեծ եղավ, իրական աշխատանքի դևողությունը քո ձրագրի այդքան անգամ փոխվելու է, այդքան անգամով տարբեր է լինելու, որ շատ մեծ
Daha bir üçün galiba oynak. Bunu ezde kum har rankam. Lav. Kadis mi bana stat vetçe? Ochoin. Ayo. Ayo. Ochoin. Միշտ ասում եմ, որ թղթի վրա խնդիրը գրում ես, գծերը քաշում ես, բան, միանգամից պարզ արվում, բայց մեկը չեմ անում, ես ոնց որ դու դրիր գծեցիր քառակուսիները, պարզ եղավ ինչա կատարվում։ Իրականում շատ հավես է թղթի վրա նկարելով լուծելը։ Ես միշտ նախընտրում եմ սենց անել։ Բոլոր համարյա խնդիրները մի հատ հատկապես այս ձևի, որ կարող ես օրինակներով մտածել, բան անել։ Իսկ ծրագիրը, որ գրում ես, արժեքները չեն երևում։ Փոփոխությունները, որ տեսնես, շատ ավելի մեծ աշխատանք է պետք, որ դու քայլ-քայլ տեսնես ինչ է անում։ Այդ անում ես այն դեպքում, որ քո սպասած արդյունքը չես ստանում։ Հա, այդ դեպքում քայլ-քայլ դեբագրով մտնում ես, նայում ես ինչ եղավ, ինչ արժեք ստացավ։ Որովհետև չեմ սպասում, որ ուրիշ արժեք լինի, քանի ինչ որ ես հաշվարկել եմ կամ քանի ինչ որ այս դեպքում պետք լինի մուտքի իման վրա։ Բայց եթե փորձում ես ալգորիթմը հասկանաս կամ ուզում ես ալգորիթմը ինքդ մշակես, պետք է արժեքները սենց վերցնես, օրինակներով պետք գնաս։ Եվ շատ հավես է, հատկապես թղթգրիչով, շատ-շատ հավես է։ Ինչևէ, այստեղ կանգ առնենք և լավը ստացվեց այս թեման։ Անցած անգամ էլ օպտիմիզացիայից էինք խոսում, ընդ որում արդեն YouTube-ում դրել եմ, այս մեկն էլ օպտիմիզացիա ստացվեց։ Դե լավ, ես գտնեմ, որտեղ են ստոպանում, տեղերը փոխել են։